Սպիրիդոն ասաց, էլի գործ կլինի, բայց մի 10 օրից, եթե մի 10-15 դոլար էլ տեղից ստանամ, թիվը կկլորանա։ Արուս, Մոսկվիչ արդեն։ Հելա մի տեսել կարհոս կշս։ Համբարձ կտլուս։ Արուս, ինչ եմ ասում, որ սաղ վաղթը երազում, քեզ եմ տեսնում։ Դու կա Մոսկվիչը, ոնց որ պսակված են։ Ձենը։ Խնդրում, իմ մաշինը մի ծախ։ Համայակ Ավանեսյանի երազանքը կկատարվի և նա կունենա Մոսկվիչ։ Արուս, մաշին են բերի։ Поехали!